Merci. Իրականում երբ որ ժամանակը կգա, դրա մասին ես կխոսեմ։ Հիմա ժամանակն է ճիշտ։ Մենք ձեզ տեսնում ենք, դուք եկել եք, մենք ունենք կոնկրետ հարցադրումը։ Եկեք մի 5 րոպե հատկացեք, ձեզ համապատասխան հարցերն ուղենք, պան Մխիթյան։ Միսիա ունեմ ես։ Պան Մխիթյան, այս տվերային դատարան դատավորի նախագահի պարոն ինչ հարցիք ասիք համապատասխան գործողությունների կդիմ։ Չեք օգնել դուք այդ անիմաստ անհետ Դուք ասեցիք գործողությունների կդնեմ համապատասխան, ուզում եմ իմանալ ինչ է կարել։ Իմանալ։ Պանդոմազյան, հայտարարության հետ կապված մեկնաբանությունը չեմ կարող ասել։ Իսկ ընտրության հետ կապված դահլիճի, Պանդոմազյան, ձեզ համար զարմանալի չի եղել, դատական իշխանության ներկայացուցիչները փաստորեն հյուրընկալել են գործադիր իշխանության։ Պանդոմազյան, նախկին պաշտոնյաների եք դատում, լինելով նաև դատախազական համակարգում գործունեություն իրականացնել, տարբեր գնահատականներ են հնչում, չունեք այդ գնահատականներին ձեր պատասխանները։ Մեր պատասխանները արտացոլվում են դատական ակտերում։ Բայց արձագանքներն էլ արձանագրվում են, օրինակ, ԵԺԿ նիստերում արձանագրում են Հայաստան քաղբանտարկյալների առկայություն, պարոն Դոլմազյան։ Դատարանները արդարադատություն են իրականացնում, չեն զբաղում քաղաքական հայտարարությամբ։ Քաղաքական հայտարարությունը իրավական խնդիրների մասին բարձրաձայն է։ Սիրում իշխան Արմեն Աշոտյանը, դա վրիպակ է, թե պարզապես իրոք այդպես է, ոնց կմեկնաբանեք, միանշանակ չեն կանվել ձեր այդ հայտարարությունը։ Դե ձեր ընկալումներում դուք եք։ Ձեր ընկալումներն եմ ուզում ասել։ Պանդոմազյան, ինչ են ձեզ նեղադրում քաղաքական գործերը, այս անդհատ ձեր անունն է շահարկում քաղաքական գործունեությունն է ծողորձերով, ինչով եք դա պայմանավորում։ Գործերը համակարգն է մակարդում։ Այդ թվում կալանքների միջնորդությունը նախնական չէ, դրանք դատարանի նախագահն է համակարգում, չէ։ Պանդոմազյան, այս դահլիճի հետ կապված ունեք մեկնաբանություն։ Ինչպես է գնահատում, պարոն Դոլմազյան, լավ դահլիճը։ Բարձ են գնահատում։ Պահ Մարտիրոսյան, բարև ձեզ։ Ինչպես է գնահատում, թե ինչպես է գնահատում դահլիճի ընտրության հարցը։ Գնահատականներ չեմ դնում ես, պատրաստում եմ մուտք գործել չեմ։ Զարմանալի չէ՞ այս ընտրությունը ձեզ համար։ Հիմա ինձ որ չչով չեք կարա զարմացնել։ Դուք ինչու չառաջադրվեց եք, պարոն Մարտիրոսյան, սա դրական արդարադատությունը ձեր չէ, հա։ Վայ, Արիսի մեջ։ Դիմում եք դատական դեպարտամենտ, մամուլի քարտուղարին, ձեր հարցերը ուղում եք իրեն, ստանում եք պատասխանը։ Դուք ասելիք չունեք։ Ես ասելիք եթե ունենամ, մամուլի քարտուղարի միջոցով կտարածեմ։ Դա որպես դատական իշխանության ներկայացուցիչ, սահմանադրության փոփոխության մասին հնչեցված այս մտքերը, ինչպես Դուք ուզում եք ինքներդ ձեզ զայնագրեք, կարող եք։ Ոչ, ոչ, դեր ասեցի, ուրեմն դիմում եք համապատասխան, ուրեմն պատասխանատու մամուլի ներկայացուցիչ դատական դեպարտամենտ։ Մեզ հետաքրքրում է ձեր տեսակետը, ձեր կարծիքը։ Դե շատ բան կարա հետաքրքիր է։ Մեզ հասած նաև հասարակության էլ, պարոն Մարտիրոսյան։ Դե այ հասարակությանը նրա կարիքները բավարարելու համար դիմում եք դատական դեպարտամենտի մամուլի ներկայացուցիչ։